Բարի երեկո, եթերում զինուժի շաբաթօրյա թողարկումն է, շաբաթվա հիմնական ռազմական թեմաների մասին նախ համառոտ։ Հանրապետության դպրոցներում հնչեց վերջին զանգը, ավագ մոնթեականները նույնպես հրաժեշտ են տվել հարազատ կրթօջախին։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը ամփոփում է գործունեության կես տարին, զինուժի անդրադարձը կարևոր առաքելություն ունեցող նախաձեռնությանը։ Փոխգնդապետի կյանքը սահմանին ու անսահման նվիրումով, պատիվունը մեջ ներկայացնում է չնահանջող գումարտակի մարտնչող հրամանատարին։ Ապրած տարիների կեսը եւ ավելին սպայ ուսադիրներով ու մարտական խնդիրներ կատարելով Արցախի հերոս կոմանդոսը 78 տարեկան է։ Նախորդին հանրապետության դպրոցները հրաժեշտ տվեցին այս տարվա շրջանավարտներին։ Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում նույնպես վերջին զանգ էր, որնի դեպ ոչ միայն սաների համար էր, այլ նաև կրթօջախի տեղակայման վայրի։ Մոնտեականների հաջորդ ծերունդը ուսումնական տարին արդեն այս սեպտեմբերին կսկսի նոր ու բարձրակարգ կրթահամալիրում Հայաստանի ամենագեղատեսիլ վայրերից մեկում՝ Դիլիջանում։ Նրանք այն եզակիններից են, որ ավարտական հանդեսն անցկացնում են ոչ թե բեմում, այլ շարահրապարակում, ոչ թե բանաստեղծություններով, այլ տոնական ցուցադրությամբ եւ ոչ թե սև ու սպիտակ աշակերտական հանդերձանքով, այլ զինվորական համազգեստով։ Նրանք աշակերտ են արդեն զինվորական կենցաղով։ Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի սաներն այս տարիների ընթացքում սովորել են շարք կանգնել, զենք բռնել, մրցույթների մասնակցել ու նույնիսկ միջազգային հարթակներում բարձրացնել հայկական եռագույնը։ Վարժանի սանները ներկայացնում են այն ամենը, ինչ սերտել են ցուցադրական պարապմունքների ժամանակ եւ դրանք կօգնեն հետագա ուսումնառության ընթացքում։ Շատերի դեպքում կուրսանտի, սպայի ու նաեւ ժամկետայինի կարգավիճակում։ Նորավորում եմ ձեզ ուսումնական տարին ավարտելու կապակցությամբ։ Մոնթեականներին ողջունեց ու շնորհավորեց վարժարանի պետը, ընդգծելով, որ իրենք ամեն ինչ արել են, որ սաները կարողանան բարձր ցուցանիշներ գրանցել ֆիզիկական պատրաստությունից ու տեսական դասերից։ Սիրելի շրջանավարտներ, վստահ եմ, որ կուտակված գիտելիքների, ձեր բերված փորձի շնորհիվ դառնալու եք մեր ազգի ու հայրենիքի նորօրյա նվիրալներ։ Պատվով են կրելու վարժանի շրջանավարտ լինելու կոչումը։ Վարժանի շրջանավարտներին շնորհավորեցին նաև պաշտպանության նախարարի տեղակալները, սա վերջին տարին էր ավարտողների ու նաև շարունակողների համար այս շենքում։ Պաշտպանության նախարարությունը լայն հնարավորություններ է ստեղծել հաջորդ ուսումնական տարում կրթությունն ավելի հագեցած ծրագրով եւ ժամանակակից միջավայրում անցկացնելու համար։ Հայրենասիրությունը այստեղ լոկ կրթական ծրագրի մաս չի հանդիսանում, այլ հայրենասիրությունը իր ստեղծման օրվանից արդեն դարձել է կենսակերպ, դարձել է ապրելակերպ։ Հերոս փնտրելու անհրաժեշտություն չկա, որովհետև հերոսը Մոնթեն եւ նրա ոգին այստեղ ամենուր է։ Մոնթեականների հնաբնակներն ու արդեն նորեկները դասերը կսկսեն Դիլիջանում, նոր շենքում, նոր ձևաչափով եւ նոր բովանդակությամբ։ Ռազմաուսումնական հաստատության տեղակայման նոր վայրը մի ամբողջ համալիր է տեսական, գործնական, մարզական ու մշակութային առօրյան լիարժեք կազմակերպելու համար։ Սաներն էլ ծնողներն էլ կտեսնեն ու կհամոզվեն արձակուրդներից հետո։ Դավիթ Դավթյան, Զինուշ։ Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը ԱԻՊ կրթական հիմնադրամի հետ համագործակցությամբ հայտարարում է ընդունելություն ԱՎԱԿ դպրոցի 10-ից 12-րդ դասարանների համար։ Դասավանդումը Արարատյան բակալավրիատ հայալեզու և միջազգայինորեն ճանաչված կրթական ծրագրով։ Դիմումների ընդունումը մայիսի 10-ից հունիսի 26-ը։ Ընդունելությունն անցկացվում է մրցութային կարգով։ Մանրամասներին կարող եք ծանոթանալ Milk.am կայքերից կամ զանգահարելով 128 հեռախոսահամարին։ Կրթությունն անվճար է, վարժարանը հոգում է կեցության, սննդի և հագուստի ծախսերը։ Ապագան կերտում են արդեն այսօր։ Մոնթե, ճանապարհ դեպի Բարձունք։
Սահմանամերձ համայնքներում առկա խնդիրների եւ դրանց լուծման առաջարկությունների քննարկումը սահմանապահ բնակչության հետ ավանդական դարձած հանդիպման ձևաչափով։ Վիգեն Սարգսյանի գլխավորությամբ շարունակվում է սահմանամերձ համայնքներում համակարգման ենթակա հարցերի լուծման նպատակով ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովի անդամների այցերը հանրապետության մարզեր, բնակիչներին հուզող հարցերը հենց տեղում լսելու, իրավիճակը ճիշտ գնահատելու եւ համապատասխան քայլեր ձեռնարկելու նպատակով։ Հերթական ուղղությունը Արարատի եւ Վայոց Ձորի մարզերն էին։ Հանդիպելով բնակիչների հետ Վիգեն Սարգսյանը վստահեց ել որ հանձնաժողովի գործունեությունը նպաստելու է սահմանամերձ համայնքներում արտախնդիրների լուծմանը եւ այդ առումով այժմ ակտիվ աշխատանքներ են ընթանում մասնավորապես ներդրումային նոր ծրագրեր կյանքի կոչելու աշխատատեղեր ստեղծելու եւ գյուղատնտեսական աշխատանքների իրականացումը որակական նոր հարթության վրա դնելու ուղղությամբ շատ աշխատելու անհրաժեշտություն կա բայց իրոք վստահ եմ որ ամեն ինչ ստացվելու է հենց մեր նպատակն էլ նա որ այս խմբով գալիս ենք տեղում հենց խնդիրներին ծանոթանալու մարդկանց տենալու, խնդիրները լսելու, քայլ առ քայլ լուծումներ տալու համար։ Մայիսի 22-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է աշխատանքային խորհրդակցություն, նվիրված զինվորական կարգապահության համարապնդման եւ մարտական հերթապահության կազմակերպման ու կրման պայմանների կատարելագործման ուղղությամբ իրականացվող աշխատանքների քննարկմանը։ Խորհրդակցության ընթացքում զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Մովսես Ակոբյանը հանձնարարել է շարունակել առաջնագծում ու մշտական տեղակայման վայրերում անձնակազմի զգոնության, մարտական հերթապահության կրման պայմանների, ամրաշինական կառույցների կատարելագործման ուղղությամբ տարվող աշխատանքները և առավել կենտրոնացնել ջանքերը հակառակորդի սադրանքներից ու ոտնձգություններից զերծ մնալու դիրքապազին ծառայողների անվտանգությունն ապահովելու համար։ Մայիսի 23-ին Պաշտպանության և Կրթության ու Գիտության նախարարներ Վիգեն Սարգսյանն ու Լևոն Մկրտչյանն այցելել են Գևորգյան Մարտարվեստի դպրոց Հայրենասիրական Երիտասարդական կենտրոն։ Հյուրերը մասնակցել են Գևորգյան Մարտարվեստի դպրոցի կազմավորման 5-րդ տարեդարձին նվիրված միջոցառմանը, ցանոթացել մարզադպրոցի գործունեությանն ու հաջողություններին։ Վիգեն Սարգսյանը կարևորել է մարզադպրոցի դերը առողջ ապրելակերպով և ազգային գաղափարախոսությամբ առաջնորդվող երիտասարդների ձևավորման գործում։ Քննարկման ընթացքում ներկայացվել են ազգբանակ գաղափարի շրջանակում մշակված ծրագրերն ու դրանց նպատակները։ Այս շաբաթ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում անցկացվել է կուրսանտների ուսուցման կատարելագործում և զինված ուժերում մարտական պատրաստության առաջավոր փորձի ներդրում թեմայով կուրսանտական 14-րդ գիտական համաժողովը։ Մասնակիցները խոսել են սպայական գործի գրավչության, առաջնորդության և թիմի ղեկավարման մասին։ Համաժողովին մասնակցել են նաև այլ գերատեսչությունների և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Մայիսի 24-ին Վիգեն Սարգսյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Չինաստանի Ժողովրդական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Թիան Էժլունին։ Հանդիպման ընթացքում դեսպան Էժլունը ներկայացրել է Հայաստանում Չինաստանի դեսպանության նորանշանակ ռազմական և ռազմաօթային կցորդ ավագ գնդապետ Չժան Ֆենխուային։ Կողմերը բարձր են գնահատել հայ-չինական հարաբերությունների ներկայիս մակարդակը, այդ թվում նաև պաշտպանական բնագավառում, քննարկել փոխգործակցության հետագա ընդլայման ուղիները։ Մայիսի 26-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը Մոսկվայում մասնակցել է ԱՊՀ մասնակից պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի հերթական նիստին։ Նիստի օրակարգի համաձայն քննարկվել են բազմակողմ ռազմական համագործակցության հետագա կատարելագործմանը վերաբերող մի շարք հարցեր։ Նիստի արդյունքներով որոշումներ են ընդունվել ԱՊՀ Միացյալ Հակաօթային Պաշտպանության համակարգի, ԿԱՊԻ համակարգերի զարգացման, հումանիտար ականաձերծման, զինվորական կադրերի պատրաստման, մարտական պատրաստության և դաշտային համատեղ վարժանքների, ռազմամարզական և կրթական այլ համատեղ ծրագրերի իրականացման վերաբերյալ, ինչպես նաև նախանշվել են ԱՊՀ մասնակից պետությունների զինված ուժերի 2017 թվականի համատեղ միջոցառումների իրականացման ընթացակարգերը։ Նիստի ընթացքում ի նշանավորում են խորհրդի ձևավորման 25-ամյակի ու Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, Վիգեն Սարգսյանին և ԱՊՀ մասնակից մյուս պետությունների պաշտպանական գերատեսչությունների ղեկավարներին պարգևատրել է ռազմական համագործակցության ամրապնդման համար մեդալով։ Մայիսի 27-ին Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության վարչությունում կայացած խորհրդակցության ընթացքում նախարար Վիգեն Սարգսյանը ռազմական ոստիկանության աշխատակիցներին է ներկայացրել վարչության նորանշանակ պետ գնդապետ Արթուր Բաղդասարյանին։ Կատարված երկարատև ու արդյունավետ աշխատանքի համար շնորհակալություն հայտնելով ռազմական ոստիկանության նախկին պետ գեներալ-մայոր Սամվել Ղուկասյանին, Պաշտպանության նախարարը վստահություն է հայտնել, որ նոր պետի մասնագիտական գիտելիքները, կազմակերպչական ջիղն ու աշխատանքային հարուստ փորձը կնպաստեն ռազմական ոստիկանության գործունեության արդյունավետության առավել բարձրացմանը,
Զորամասերի հետ կապի ամրապնդմանը, ինչպես նաև զինված ուժերում կոռուպցիոն ռիսկեր պարունակող երևույթների խստագույն վերահսկմանը։ Մաքուր Հայաստան ծրագրի համապետական շաբաթօրյակի շրջանակում մայիսի 27-ին մայրաքաղաքի ընդհանուր օգտագործման տարածքների սանիտարական մաքրման, բարեկարգման ու կանաչապատման աշխատանքներից անմասն չեն մնացել պաշտպանության նախարարության ղեկավար կազմն ու զինված ուժերի զինծառայողները։ Երևանն ավելի մաքուր եւ կանաչապատ դարձնելու նախաձեռնության շրջանակում Եռաբլուր զինվորական պանթեոնում հուշահամալիրի հարակից տարածքների, հուշարձանների բարեկարգման աշխատանքներին եւ ծառատունքին մասնակցել է նաեւ պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը։ Մայիսի 22-ին լրացավ Արցախի հերոս գեներալ-մայոր Արկադի Տեր-Թադևոսյանի ծննդյան 78-ամյակը։ Պատերազմով անցած ու մարտական փայլուն ուղի կերտած կոմանդոսն այսօր էլ բանակի կողքին է եւ իր գործունեությունն ավարտված չի համարում պաշտպանական մարզատեխնիկական հասարակական կազմակերպությունում պատրաստելու վարորդներ եւ կապավորներ զինված ուժերի համար։ Արկադի Տեր-Թադևոսյան, նույնինքը կոմանդոս, Արցախյան ազատամարտի լեգենդար հերոսն ու Շուշի ազատագրման հրամանատարը 78 տարեկան է։ Սիրված ու ճանաչված գեներալի մարդկային ու մասնագիտական որակների մասին հոդվածներն ու հրապարակումները բազմաթիվ են, նրան ճանաչում են բոլորը, նրա սխրանքների ու փառահեղ մարտական ուղու մասին վկայում պատմությունը։ Արկադի Տեր-Թադևոսյանը ծնվել է 1939 թվականին Թբիլիսիում, ռազմական կրթություն ստացել Բաքվում, Սանկտ Պետերբուրգում։ Ծառայել է Աֆղանստանում, Գերմանիայում, Չեխոսլովակիայում, Բելարուսում, իսկ 1987-ից Հայաստանում։ Մասնագիտության ընտրությանը նպաստել է խորհրդային բանակի գնդապետ հորեղբայրը։ Կոմանդոսը այն սպաներից է, ովքեր Արցախյան ազատամարտի հենց սկզբից գլխավորեցին հայկական ջոկատների պայքարը։ Պատերազմի ընթացքում նրա կերտած ամենափայլուն հաղթական էջը Շուշիի ազատագրումն էր, որը հոգեբանական եւ ռազմավարական մեծ ազդեցություն ունեցավ պայքարի հետագա ընթացքի վրա։ Հայոց Բերդաքաղաքի ազատագրման օպերացիան կոչվեց Հարսանիքի լեռներում, անսովոր այս անվանման պատճառը դարձավ այն խոստումը, որը կոմանդոսը տվեց այն ժամանակ պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանին։ Շուշին ազատագրելուց հետո լեռներում կկազմակերպեն սպարապետի հարսանիքը։ Հայոց Բերդաքաղաքը ազատագրվեց 26.5 ժամում, ազդարարելով հերոսական ազատամարտի հաղթական ավարտի հաղթական մեկնարկը։ Արկադի Տեր-Թադևոսյանն այսօր էլ բանակի կողքին է եւ իր գործունեությունն ավարտված չի համարում, կուտակած ռազմական հարուստ փորձն ու գիտելիքները փոխանցելով հայոց բանակի ապագա զինվորներին։ Վստահ լինելով, որ հարկ եղած դեպքում նրանք կկրվեն ավելի լավ, անառիկ պահելով հայոց սահմանները։ Այսօր մեր զինվորները այն մարտիկն են, որ ամեն ինչ մեզանից վերցրել են ու անցել են մեզ։ Արկադի Տեր-Թադևոսյանի շնորվել է Արցախի հերոս կոչում, պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով, կառավարական բազմաթիվ պարգևներով։ Ռազմական, ինչպես նաև մարտկային բարձր որակների շնորհիվ կոմանդոսը համարվում է Հայաստանի հետխորհրդային իրականության արժանավոր ռազմական գործիչներից մեկը։ Խիզախության, հայրենասիրության ու հերոսության բացառիկ օրինակ ներկա ու գալիք սերունդների համար։ Հովհանես Պարաշյան, Զինուշ։ Մասնագիտություն ընտրելիս շատերը նայում են դեպի ապագա։ Կան մասնագիտություններ, որոնք միշտ լինելու են շատ կարևոր, քանի դեռ մարդկությունը գոյություն ունի։ Իմ մասնագիտությունը հայրենիք պաշտպանելն է։ Իմ մասնագիտությունը խաղաղ ապագան է։ Իմ մասնագիտությունը երկրի ապահովությունն է։ Ռազմական գիտությունը առաջնորդների ընտրությունն է։ Ընդունվել ցանկացողները պետք է դիմեն տարածքային զինվորական կոմիսարիատ։ (1914) թվականի մայիսի 22-ին է ծնվել զինագործ հայտնի ատրճանակի հեղինակ Նիկոլայ Մակարովը։ 1924 թվականի մայիսի 22-ին է ծնվել ֆրանսահայ աշխարհահռչակ երգիչ, երգահան, դերասան, հասարակական գործիչ եւ Հայաստանի ազգային հերոս Շառլ Ազնավուրը։ 1939 թվականի մայիսի 22-ին Ադոլֆ Հիտլերը եւ Բենիտո Մուսոլինին ստորագրեցին համաձայնագիր, որը ստացավ Պողպատե պակտ անվանումը։ 2000 թվականի մայիսի 24-ին Մինսկում Հայաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Ռուսաստանի եւ Տաջիկստանի նախագահները ստորագրեցին հավաքական անվտանգության մասին պայմանագիրը։
1953 թվականի մայիսի 25-ին Ամերիկայի Միացյալ Նահանգներն իր պատմության մեջ եւ իր տարածքում Նևադայում առաջին ու միակ անգամ կատարեց ատոմային հրետանու փորձարկում։ 451 թվականի մայիսի 26-ին տեղի ունեցավ Ավարայի ճակատամարտը, հայ ժողովրդի պատմության ամենանշանավոր ու հերոսական ճակատամարտերից մեկը։ 1918 թվականի մայիսի 27-ին կերտվեց Բաշ-Ապարանի հերոսամարտի հաղթանակը, իսկ 2000 թվականին նույն օրը Դրաստամատ Կանայանը վերահուղարկավորվեց Ապարանի հերոսամարտի հուշահամալիրում։ 1941 թվականի մայիսի 27-ին անգլիացիներն արքայական նավատոր մի ողջ ուժերով կարողացան խորտակել գերմանական Բիսմարկ ռազմանավը։ Զոհվեցին 2300 անձնակազմի անդամներ։ 1918 թվականի մայիսի 28-ին Սարդարապատի Բաշ-Ապարանի ճակատամարտերում տարած հաղթանակից եւ Ղարակելիսայի հերոսական դիմադրությունից հետո Հայաստանը ձեռք բերեց անկախություն եւ ստեղծվեց Հայաստանի առաջին հանրապետությունը։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը շարունակում է աշխատանքը առավելագույնս թափանցիկ և հանրությանը հաշվետու լինելու սկզբունքով։ Օրերս հիմնադրամի ակտիվների և պարտավորությունների կառավարման հանձնաժողովը որոշում է կայացրել սահմանված կարգով հատուցումներ կատարել եւս երկու զոհված զինծառայողի ընտանիքների։ Հատուցման դեպքերն արդեն 9 են։ Հիշեցնեմ, որ հիմնադրամը ստեղծվել է հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհված և վիրավորում ստացած զինծառայողների ու նրանց հարազատների նյութական աջակցության նպատակով։ Հավելեմ, որ մանրամասն տեղեկությունների, ինչպես նաև նվիրատվությունների համար կարող եք այցելել 1000+am կայք։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը շարունակում է հատուցումներ կատարել հայրենիքի պաշտպանության համար կյանքը զոհաբերած զինծառայողների ընտանիքներին 10 միլիոն դրամ միանվագ գումար յուրաքանչյուրին եւ լրացուցիչ 200-ից 300 հազար դրամ ամսական բավարարում 20 տարվա ընթացքում։ Օրենքով սահմանված կարգով եւ ժամկետում 9 զոհված զինծառայողների ընտանիքների համար բացվել են բանկային հաշիվներ, կնքվել են համապատասխան պայմանագրեր։ Գումարները բոլորը փոխանցված են արդեն, ինչպես 10-ական միլիոն դրամները, այնպես էլ ըստ զինծառայողի համապատասխան աստիճանի կարգի ամսական, ուրեմն առաջին փոխհատուցումները։ Փոխանցում կատարելուց հետո կապվում ենք ինչպես շահառուների հետ, պարզելու թե ինչպես է ընթացել պրոցեսը, եւ նաեւ սպասարկող բանկերի հետ հասկանալու թե համար թե պրոցեսը ինչպես է տեղի ունեցել։ Զոհված զինծառայող ավակ լեյտենանտ Գոր Հովանիսյանի հայրը 9 շահառուներից մեկն է։ Հերոս որդու մասին ցավով ու հպարտությամբ է խոսում, միաժամանակ կարևորում պետության ու հասարակության զինծառայողների ընտանիքներին աջակցելու պատրաստակամությունը։ Ծրագիրը աշխատում է, ծրագիրը գործում է, որի համար շնորհակալություն եմ հայտնում մեր ազգաբնակչությանը, որի միջոցով հիմնվել է այդ հիմնադրամը, ու ես ու իմ նման ծնողները օգտվում ենք հիմնադրամի աջակցությունից։ Գորի և հայրենիքի սահմանների պաշտպանության ժամանակ զոհված մյուս տղաների կյանքի ու մարտական ծառայության մանրամասները շուտով կտեղադրվեն հիմնադրամի 1000+am կայքում, որի գործունեության նպատակը պարզ է ու հստակ՝ ոչ միայն ֆինանսապես հաշվետու լինել հասարակությանը, այլև հերոսաբար զոհված տղաների նկարագիրը ճանաչելի դարձնել աշխարհասփյուռ հայությանը։ Այստեղ յուրաքանչյուր զինծառայողի մոտ կլինի փոքրիկ գրքույկ, որը սեղմելով մարդը կարողանա ուրեմն տեսնել, թե ով էր այդ զինծառայողը կյանքում, էլի, այսինքն որ իր համար մենակ անուն չլինի, այլ նաև իրական լինի, հա։ Միգուցե փոքրիկ նկարներ կլինեն, միգուցե որոշակի վիդեոներ։ Զինծառայողների սոցիալական պաշտպանության վարչության պետն էլ ընդգծում է հիմնադրամի գործունեության առանցքում հավաքագրված դրամական միջոցների արդարացի բաշխումն է, որเปզի հաշմված եւ զոհված սպաների ու զինվորների հարազատները հավասարապես օգտվեն սոցիալական աջակցության ծրագրից։ Յուրաքանչյուր դեպքի, տեղյունացած դեպքի հատուցման դեպք որպես որոշելու գործընթացում մի անգամ չի, որ մենք հանդիպում եւ զրուցում ենք շահառու ընտանիքների անդամների հետ, ծնողների կամ այլ անդամների հետ մի քանի անգամ, բազմիցս անգամ ենք հանդիպում, բազմիցս անգամ հետները ճշտում ենք բոլոր անհրաժեշտ տվյալները, իրենց բացատրում ենք բոլոր մանրամասներով, ինչի համար է պետք է սպաստաթուղթը, ինչ է լինելու, իրենք ինչ իրավունքներից կշարունակեն օգտվել։ Մենք այժմ պատրաստում ենք տեղեկատվական բրոշուր, թե ինչպես ավելի լավ կարող են իրենք խորհրդատվական բրոշուրը, դա գրքույկ է,
որը օգտակար խորհուրդներ կտա, թե ինչպես ավելի լավ կառավարել իրենց ֆինանսական միջոցները, թե ինչպիսի գործարքներից օգտվեն, ինչպիսի գործարքներից միգուցե ավելի զգուշանան, հա, շուտով այդ տեղեկատվական գրքույկը, խորհրդատվական տեղեկատվական գրքույկը պատրաստ կլինի։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամի գործունեությունը առավելագույնս թափանցիկ է եւ հասանելի հասարակությանը մշտապես, յուրաքանչյուր քայլ արվում է իշահ զոհված կամ վիրավորում ստացած զինծառայողների ընտանիքների։ Սակայն Սերժ Արուշանյանը հիշեցնում է, հատուցման գումարների վճարման կարգը կանոնակարգված է օրենքով եւ կան որոշակի սահմանափակումներ։ Բոլոր մահերն ու բոլոր զոհերը կամ վերաբերվելու դեպքերը, չի որ հատուցման դեպքի համարվում, այն դեպքերն են համարվում, որոնք տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության համար մղված մարտական գործողություններին, ընդ որում 2017 թվականի ուզում հատուկ շեշտում հունվարի 1-ից հետո տեղի ունեցածի մասին խոսքը։ Հատուցման դեպք է նաև մարտական հրթապահության ժամանակ տեղի ունեցած դեպքերը, առաջնագծում մարտական հրթապահության և հատուկ առաջադրանք կատարելու ժամանակ ստացած վնասվածքը կամ կյանքին պատճառված վնասի մասին խոսքը։ Այս պահի դրությամբ զինծառայողների ապահովագրության հիմնադրամում հավաքագրված միջոցները կազմում են ավելի քան 1 միլիարդ 630 միլիոն դրամ, կատարված հատուցումները 92 միլիոն 600 հազար դրամ։ Ընթացքի մեջ են եւս մի քանի ընտանիքների գումարային հատուցումներ կատարելու փաստաթղթային ձևակերպումները։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Սպարապետ, զորավար, առաջնորդ, հրամանատար։ Տարբեր ժամանակներում ժողովուրդը նրանց տարբեր անուններով է կոչել, սակայն բոլոր ժամանակներում նրանք եղել են այն ընտրյալները, որոնց վստահվել է հայրենիքի պաշտպանությունը կազմակերպելն ու զորքին մարտի առաջնորդելը։ Ինչպես, ինչ սկզբունքներով առաջնորդվելով են նրանք նվաճում հրամանատարի պատվավոր կոչումը։ Թողարկման այս հատվածում պատիվ ունեմ Էջն է։ Հրաձգային գումարտակի հրամանատար։ Ինչ է զգում նա ամեն անգամ իր ենթական անձնակազմի առաջ մարտական խնդիր դնելիս, եւ ինչպիսին են զգացողությունները, երբ խնդիրը բարեհաջող է կատարված։ Պատիվ ունեմ խորագրի ներքո այս անգամ պատիվ ունենք ներկայացնելու հրաձգային գումարտակի հրամանատար փոխգնդապետ Սեթ Սահակյանին։ Ադամյան, ոնց ես? Լավ, պարոն, ուրեմն Դավթյան, ես եմ անձնակազմը հանդերցանքը հանձնում է, դենք է իրանց տեղը, մենք իրար հետ բարձանում ենք առաջնագից։ Լսում եմ։ Անհանգստանում եմ յուրաքանչյուր զինվորի համար, յուրաքանչյուր մարտական հերթապահությունից մեկնելուց, թե իջնելուց, թե մշտական տեղակայման վայրում, մարտական հերթապահությունում ամենակարևորը բարձրանալ այն ոգով, որ գնում ենք պատերազմ։ Եվ հրամանատարի համար մեր անհանգստությունը, քանի հոգով բարձրանում ենք, այդքանս իջնենք։ Հակառակորդը հանգիստ է, այս կողմից էլ շարժ չկա զինվոր։ Ոչ մի կերպ, պարոն։ Ուշադիր եմ, բարի ծառայություն։ Հակառակորդը նենգ է, չենք նայում, որ իրանք քնած են, իրանք քնած չեն։ Մենք մեր ծառայությունը կատարում ենք հենց ոնց որ երթվել ենք մեր այս սարերը, այս մեր հողը պահելու համար։ Գումարտակի հրամանատարի օրվա մեծ մասն անցնում է մարտական հենակետերում, զինվորի կողքին։ Նրան սիրում են ու վստահում, առաջին հայացքից է նկատելի։ Ինչպես է հաջողվում երիտասարդ հրամանատարին նվաճել անձնակազմի հարգանքն ու վստահությունը։ Հաջողության գաղտնիքը նրանում է, որ ինչը որ հրաման ես տալիս զինվորիդ, պատրաստ լինես կատարես այդ նույնը դու։ Բոլոր զինվորների հետ այդ սոցիալական արդարությունը, բոլորը լինեն քո համար մեկը, և դու կլինես հաջողակ։ Իր ամենամեծ հաջողությունը հրամանատարը համարում է իր հանդեպ զինվորների հավատն ու նվիրումը։ Հավատում եմ իմ զինվորի երթմանը, որ իմ հետևից, ուր որ ես կլինեմ, ուր որ հրաման կլինի, մենք իրար հետ լինենք, ոչ մեկ չի մտածելու նույնիսկ հետ գնալու մասին, միայն առաջ, ու համոզված եմ, որ յուրաքանչյուր զինվոր գալու է իմ հետևից, համոզված եմ։
Ցանկացած պատերազմական գործողության հետևանքով լինում են կորուստներ։ Ապրիլյան պատերազմի օրերը հրամանատարը ցավով է հիշում։ Մարտական ու ծառայողական ընկերներ է կորցրել։ Համոզված է, զինվորականից ու սահմանին ապրող գյուղացուց առավել ոչ մեկը չի հասկանում խաղաղության գինը։ Իսկ ինչ է խաղաղությունը։ Խաղաղությունը այս վիճակն է, որ մենք հանգիստ ստեղ զրուցում ենք, մեր զինվորը վերևը աչալուրջ հսկում է մեր սահմանը։ Իջնում ենք դիրքերից, հրամանատարից հետաքրքրվում ենք առաջնագծում տիրող իրադրությունից։ Ինչպիսին է հակառակորդը սահմանի այս հատվածում։ Պատասխանը մեկն է. հակառակորդի վարքն անփոփոխ է ամենուր։ Այստեղ էլ հրադադարի ռեժիմի խախտումներ լինում են, բայց կարևորը սահմանին ապրող գյուղացին հաստատակամ է. Հող են մշակում, շենացնում իրենց տները։ Վարուցանք ենք անում, հող ենք մշակում, անասուն ենք պահում, փառք Աստծո։ Գյուղացի մարդ ենք, ձեզ ամբողջ հույսը ձեր վրա է։ Պահում եք, շնորհակալ ենք ձեզանից։ Չնայած երիտասարդ տարիքին, նրան իբրև հրամանատարի սիրում են, հարգում անգամ գյուղի տարեցները։ Լեյտենանտից մինչև փոխգնդապետ մասնագիտական ինչ ճանապարհ է անցել Սեթ Սահակյանը։ Գումարտակի հրամանատարը ժպիտով է հիշում կուրսանտական տարիները։ Խոստովանում է, ամեն մի նորանշանակ դասակի հրամանատարի ու զինվորի մեջ իրեն է տեսնում, իր երբեմնի թույլ տված սխալները, ու տարիների ընթացքում հաղթահարած դժվարություններն այսօր արդեն քաղցր հիշողություն են թվում։ Իսկ ինչպես, ինչու ընտրեց զինվորականի մասնագիտություն։ Որոշումս կայացրել եմ ինքնուրույն ու դիմել եմ Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժանից սկսած, մինչև առ այսօր։ Սպայական կրթությունը ստացել եմ ռազմական ինստիտուտում, նշանակվել եմ որպես համազորային հրամանատար արդեն զորամասերում։ Զինվորականի մասնագիտությունը կարծում եմ առանձնահատուկ է նրանով, որ անձը թե զորամասում, թե առօրյա կյանքում, թե տանը պետք է պահի այն կարգապահությունը, որը որ պահվում է զորամասում, իր կեցվածքից մինչև գործողություն։ Զինվորականը հայրենիքի պաշտպանն է, փոխգնդապետ Սահակյանը հայրենիքի պաշտպանությունը մասնագիտություն չի համարում։ Վստահ է, դա յուրաքանչյուր հայ տղամարդու պարտքն է։ Զինվորականը չի աշխատում, նա ծառայում է, իսկ ծառայությունը հոգեվիճակ է, այն աշխատանքային ժամ, օր չի ճանաչում։ Եթե երթվել ես ծառայել, ուրեմն պիտի ընդունես, որ հայրենիքի պաշտպանությունը ամենօրյա ու անընդհատ գործընթաց է։ Առավոտից երեկո հրամանատարի կողքին ու ակամա հարց է առաջանում. Ինչպես, ինչն է այդքան ուշ տալիս։ Օրը վերջացավ, բնականաբար հոգնած գնում եմ տուն, երեխեքս վածքով մոտս, կնոջս ժպտալով հայացքը, միանգամից լիցքաթափվում եմ եւ այդ ամեն ինչը օրվա ծանր մնում է յետևում։ Իսկ ինչպես, ինչ սկզբունքներով է ինքը դաստիարակում իր հարկի ներքո մեծացող ապագա զինվորին։ Ես մեծացել եմ մի ընտանիքում, որտեղ տեսել սովորել եմ ու սովորեցրել են առաջինը ազգին պիտանի զավակ լինելը, որովհետև մեծացել եմ այն տարիներին, երբ որ պատերազմ էր, եւ այդ ամեն ինչը իմ հետ որ կատարվել է, նույնը ես իմ երեխանքի մեջ եմ սերմանում այդ ամեն ինչը, որ պետք է մեծանակ, դառնակ հայրենիքի նորմալ զավակներ։ Առայժմ Սևադան շախմատի տախտակի վրա է սերտում մարտավարության կանոնները, բայց որոշել է, մեծանալու է, գնդապետ դառնա։ Զինվորի կողքին հրամանատար ու ավակ ընկեր, ընտանիքում սիրող ամուսին ու հոգատար հայր։ Այսպիսին են մեր բանակի սպաները՝ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Ժողովրդի կողմից ինձ վստահված, պետական սահմանի մարտական դիրքը, պատրաստ եմ պաշտպանել ազնվիրավար, պարտավորվում եմ ծրփորեն կրել, հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը, լինել զգոն և խիզախ, պատվով կատարել որդիական մարդկը, Եկեղեցուս, Ձորավատքով, Ձորավատքով, միշտ
պատրաստ են մարտի։ Մի պատրաստ են մարտի։ Անոնիմ, անոնիմ։ Մեր, մեր։ Եվ համայն Հայաստանի ապագայի։ Եվ համայն Հայաստանի ապագայի։ Երդում եմ։ Երդում եմ։ Սա Զինուժի շաբաթօրյա եթերն էր, բանակային կյանքի անցուդարձին հետևեք նաև վաղը Զինուժի կիրակնօրյա թողարկմանը։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։